գնի արինագիստեր ողջույն։ Մեծ հպարտություն ենք զգում ստեղ կանգնելով, արդեն օրեր շարունակ ձեր պայքարը տեսնելով, մեկիկտերս մեր մտահոգությունները հայտնել ենք։ Արդեն իսկ իմ գործընկերները ձեզ հայտնեցին, թե ինչ քայլերի հերթականությամբ փորձելու ենք այս իրավիճակից դուրս գալ միասին։ Դուք պատրաստ եք սատար կանգնելու։ Դե բոլորդ էլ իմացեք, պարոն Սարմիկյանի գլխավորությամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը խորհրդարանում մեր մյուս ոչ իշխանական ուժերի, քաղաքական ուժերի ներկայացուցիչների զորակցությամբ այս խնդիրը պետք է հետևողական միասնական պայքարի միջոցով տանենք մեր ուզած ցանկալի արդյունքին։ Դուք պատրաստ եք։ Իմացեք, որ մենք էլ ենք պատրաստ։ Շնորհակալություն։